մեր դպրոցի ուսուցիչները գնում են դպրոց, գնում են գրադարան, բացում են 79-րդ էջը, 3-րդ դասարանի մայրենի գրականության եւ գտնում են ահա այս ուրեմն պատմվածքը, որը 3-րդ դասարան երեխաներն են ասում։ Ես հիմա անթերցում եմ, միասին քննարկենք, հա, դա ես ոչ ասում եմ լավա, ոչ ասում եմ վատ, ասում կարտանք միասին։ Պարտաշենցին համբերատար լսեց Տիգրանին ու ասաց. Շատ լավ, դու կունենաս քո չսովորելու իրավունքը, բայց փոխարենը ինձ պիտի տաս քո թվարկած պարտականությունները։ Դրանից էլ հեշտ բան, մտքում ուրախացավ Տիգրանը ու բարձրաձայն ասաց. Ինձ դուք ինչ կտակ դրա դիմաց։ iPhone 25, բայց iPhone 25 դեռ չկա։ Ամբողջ աշխարհում միայն դու ես ունենալու։ Դե ցույց տվեք։ Պարտաշենցին պայուսակից հանեց լուցկու տուփի չափ մի փոքրիկ սարկ ու պարզեց Տիգրանին. Էսքան փոքր, էս ինչ iPhone-ա որ։ Կտացրու էկրանին։ Տիգրանը կտացրեց էկրանին եւ քիչ էր մնում սարկը ձեռից գցեր։ Էկրանը մի ակնթարթում մեծացավ, դարձավ մեծ հեռուստացույցի էկրան, սակայն ամենևին էլ չծանրացավ։ Աշխարի բոլոր խաղերը այստեղ են, ասաց Պարտաշենցին։ Մեջբերման ավարտը։ Եվ իդեպ այս գլամուրնի 70-ականների Մոզամբիկցին, այս Պարտաշենցինը։ Հիմա, երբ որ այս նյութերը տարածվեցին համացանցում, ես կարծում էի, որ սա հիմա ասենք օրինակ, ես եմ, փող ունեմ, գիրք եմ տպում, անունը դնում եմ մանկական գիրք, մայրենի լեզվի եւ տպում եմ, ասենք, մասնավոր քոլեջներ, մոլեջներ, բան, sense, ծանոթ բարեկամ բաժանում ենք։ Դա ուրիշ հարց է։ Ես կարծում եի, սա հանրակրթական դպրոցներում չի մտե։ Կոպիտ ասած, պետական դպրոցներում սա չի դասավանդվում։ Մի խոսքով, այսօր բարձվես չես, այս բովանդակությունը կա։ Հիմա կասես, Ռաֆայել ջան, դե լավ էլի, այ, ես ինչ չես խոսում։ Այո, մեր մանկության ժամանակով է կար, օրինակ, արա, ասա, սար, արա, սուս, արա, տատի, ասա, արա, այսպես բաներ կային տարական դասարաններում, բոլորը սանցել ենք, բայց չաշխատել, չսովորել, կտացրու էկրանին, այ հիմա դու կարաս չսովորես դասերդ, այսպիսի մեսիջներ չեր պարունակում։ Ինչ iPhone, այսինքն մի ամբողջ սերունդ iPhone-ներ, TikTok, Instagram, Telegram եւ մնացած, այնքան Telegram, Instagram արեցին, որ հիմա գրամով ուրիշ բաներ են անում, հասկանում եք, չէ՞։ Ինչու է պետք դպրոցի դասագրքերում եւս այդ ամենը ներառել։ Բնականաբար հնչեց հարցը։ Իհարկե մենք էլ ենք այդ հարցը տալի եւ Տիկին Անդրեասյանը տվեց ոչ մի անշանակ պատասխան, ես հիմա այստեղ առանձնացրել եմ, ուզում եմ անպայման ձեզ համար էլ ընթերցել։ Սա է եղել մեր կրթության հիմնական խնդիրը, մեր դպրոցը պետք է լինի մոտ կյանքին։ Մոտ կյանքին պիտի լինի, ասում է Ժաննա Անդրեասյանը։ Չի կարող մեր երեխայի կյանքը լինել մի բանի մասին, մեր դպրոցը լինել ուրիշ բանի մասին։ Հիմա Տիկին Ժաննա Անդրեասյան, ամենայն հարգանքով, հիմա գիտեմ, թրերով, սրերով վազելու են հետևիցս, բայց ես Ռաֆայելը չլինեմ, եթե ես չասեմ այն ինչ որ մտածում եմ։ Նախարար, հարգելի սեղանակիցներ, այս բաժակն է ասես ձեռից որ գավաթը լինի։ Մեր կյանքը ցավոք սրտի ուրիշ բանի մասին է։ Մեր կյանքը, հարգելի սեղանակիցներ, գողապետության, ավազակապետության, պլուտոկրատիայի, ստից հավատալիքների, խաչակնքվող սատանաների, տոտալ խափեության, քծոցիության, ամբարտավանության, լոդրության եւ ձրիակերության տարա այսօրվա ձեր հինավուրց քաղաքում։ Դպրոցներն էլ պիտի լինի դրա մասին, որ դուք ասում եք, մեր դպրոցը պետք է լինի կյանքի մասին, պիտի մոտ լինի կյանքին, չի կարող երեխայի կյանքը լինել մի բանի մասին, դպրոցը լինել ուրիշ բանի մասին։ Հենց այդ դպրոցը պիտի լինի ուրիշ բանի մասին։ Ես ԿԳՄՍ նախարար չեմ, բայց մեր դպրոցը պիտի լինի ուրիշ բանի մասին, որովհետև լինում է, եթե կյանքի մասին, մեր երեխեքը լինում են այնպիսին, ինչպիսին կա, նիվեկով, վլե-վլեյով գցելու են ձեզ ավտոյի տակ մի օր։ Հասկանում եք, մի օր ձեզ Լադա Կալինայի տակ են գցելու, Կալինկա Մալինկա երկի տակ։ Հասկանում եք, պիտի դպրոցը լինի ուրիշ բանի մասին, որովհետև այն ինչ որ կատարվում է մեր բակում, դպրոցի բակում, մանկապարտեզում, հյուսիսային պողոտայում, օպերայի բակում, դա հենց այդ կյանքն է, որի դեմ
Հուսամ աղաղակում եմ ես, ռադիոլսողները զանգում են, վրթողվում են, այն մեր հարգարժան տիկինը, որ վիրավորվել էր, որ ասել է ընկնիկ եւ այլն եւ այլն, այդ ամեն ինչի մեր պայքարը հասարակության այս մտնոլորտի փոփոխությանն է միտված, հարգելիներս, սիրո, հանդուրժողականության եւ իհարկե կիրթ հասարակություն ունենալու մոլուցկով ենք տողորված։ Եվ հաճախ, երբ որ իմ այս որոշ բարերը, որոնք չափազանց գեղեցիկ են թվում շատերի համար, անընկալելի են, որովհետև մեր կյանքը ուրիշ բանի մասին է, պլանի մասին է, պլան, երբ որ ես երեխա, երբ որ ասում էին, ուվազ ես պլան, ես ասում էի, դա, կանեշնը ես ու էշի պես գրատախտակի վրա պլանեի նկարում, ծրագիր ասելով, իսկ հիմա, որ ասում եմ պլան ես ուվազ, թուխտու կտորից, չգիտեմ քանի գրամ, դեղնա կանաչավուն զանգված է գրպանից հանում Նորքի 5-րդ զանգվածում ապրող երեխան։ Հասկանում եք, դրա համար երբ որ այսօր ասուրիսի ժամանակ ասում եք, մեր դպրոցը պետք է լինի մոտ կյանքին, ու չի կարող երեխան նրա կյանքը լինել ուրիշ բանի մասին, դպրոցը լինել ուրիշ բանի մասին, հենց այստեղ մենք ուղղակի ջախջախիչ պարտություն ենք կրում։ Դպրոցը պիտի լինի ուրիշ բանի մասին, եւ դպրոցը պիտի էական տարբերություն ունենա կյանքից։ Ես չեմ ասում, որ իրականությունից կտրված լինի, ես վստահ եմ, դուք էլ հաճախ այդ դիտարկումն եք արել, բայց դպրոցը պիտի լինի շատ մեծ բարձրունքի վրա, եւ այն ամենը, ինչ որ իրանք տեսնում են կյանքում, դպրոցում դա չպիտի տեսնեն, չպիտի տեսնեն, որովհետեւ եթե մենք խոսում ենք իրական կյանքից, հասարակ, բայց ամեն օր առավոտյան գրողը տանի, շուտ երբ որ արթնանում ես, պատուանից ես տաղավարը բիսետկի են գրաբարով ասած, մեր հենց պատուաների տակ, ասես մի հատ առավոտյան, մի ասես պատուանից ձգվում եմ եւ տեսնում եմ երիտասարդների, ովքեր նստած են սեղանի վրա, ոտերը դրած աթոռին, հասկանում եմ, որ ասեմ ծուրի երկիր, նստած է սեղանին, ոտերը աթոռին, աթոռը, աթոռ, կիրովականի բարբար, աթոռ, թորան մասին, այլ պիտի աթոռի վրա նստես, աթոռ, կիմատաղ, ոչ թե սեղանին, ոտերը դնես աթոռին։ Եվ երբ որ ասում ենք դպրոցը պիտի բան, ուրեմն դպրոցում էլ եկեք տենց անենք, թող երեխեքը գան նստարանին նստեն, ոտերը դնեն աթոռին։ Էլ չեմ ասում մնացած բարքերը, թող թքեն, թքեն, փողոցով քայլեն, թքեն ամբողջ օրը, ուխտի պես, մի ուխտ սերուն, այսպես մանա գալի, Դոնալդ Դակ տեսած բաներն են, էլի, եթե այդ Դոնալդ Դակից է, չէ՞, բաթուան են։ Հակառակը դպրոցը պիտի լինի բարոյականության մեսրոպատար վարժարան, պիտի լա, դուք էիք ասում, բաթոլլա, բախիչ յլլում, չիել լալու, հասկանում ես, ես ամբողջ ես ողբերգությունը, որի շուրջ ես ուղղակի վերջնականապես ջախջախվեցի, եւ ես ամբողջ մեր ուտոպիան հենց սրա մասին է։